ուրախ եմ, որ հարգարժան վարչապետ Փաշինյանը եւ Տիկին Աննա Հակոբյանը վերջերս սկսած են կրթվելը նորաձևություն է արշավը։ Ես պիտի առաջարկեի, որ հաջորդ փուլը հայտարարվի աշխատելը նորաձևություն է, որովհետև մենք աշխատանքի միջոցով հրաշքներ կրնանք գործել, աշխատանքի միջոցով եւ մեր քրիստոնեական հաւատքի հիման վրա այդ զորասյունի, հաւատքի զորասյունի վրա հաստատված համերաշխության միջոցով իրար, ասենք, բարձրացնելով, իրարու ճանապարհ բանալով եւ ոչ թե հին օսմանական եւ սովետական մենթալիտետով թիկունքեն դաշունահարելով։ Եւ ուրեմն աշխատանք ունենք կատարելիք, շատ կարեւոր, բոլորս ալ աշխատանք ունենք Հայաստանյան առաքելական եկեղեցին ազատագրելու առաջադրանքի գծով, նույնպես եւ Սյունիքի տարածքաշրջանի տնտեսական, տեխնիկական բարգավաճման գծով աշխատատեղերու եւ հատկապես Սյունիքի ազգաբնակչության թվաքանակը կրկնապատկելու, եռապատկելու, քառապատկելու, ինչու՞ չէ։